Հայաստանը Ֆրանսիայի համար բարեկամ պետություն է եւ մենք մեծապես կարեւորում ենք երկկողմ հարաբերությունների շարունակական զարգացումն ու ընդլայնումը, Փաշինյանի հետ հանդիպմանն ասել է Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը։ Հայաստանի համար անցած բարդ ժամանակահատվածում մենք եղել ենք մշտական կապի մեջ հայ գործընկերների հետ։ Մեր պատգամավորները եղել են Հայաստանի կողքին։ Մեր քայլերով հետագայում էլ նպաստելու ենք հայ ժողովրդի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարմանը։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանն արձանագրել է, որ Հայաստանը բոլոր դժվարին ժամանակներում զգացել է բարեկամ Ֆրանսիայի, այդ թվում Սենատի եւ ազգային ժողովի պատգամավորների աջակցությունը։ Խոսքը միայն քաղաքական գործիչների մասին չէ, ընդամենը մեկ ամիս առաջ Հայաստանում սոցհարցում էր եղել եւ հարցին, թե որ երկիրն է համարում Հայաստանի բարեկամ, հարցվածների գերակշիռ մասը պատասխանել է Ֆրանսիան։ Բնականաբար մենք շահագրգռված ենք, որպեսզի Ֆրանսիան ավելի մեծ ներկայություն ունենա Հայաստանում։ Փաշինյանն անդրադարձել է Արցախյան պատերազմից հետո Հայաստանում ստեղծված իրավիճակին։ Փաշինյանն ընդգծել է, որ գլխավոր խնդիրը երկրի շուրջ ստեղծված անվտանգային իրավիճակն է։ Վարչապետի պաշտոնակատարը ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող միջադեպերի հանգամանքները, ուշեշտել, որ այս հարցում Ֆրանսիան հստակ եւ տարընթերցման տեղի չտվող դիրքորոշում է արտահայտել։ Հանդիպման ընթացքում նշվել է, որ Ֆրանսիայի ազգային ժողովում այժմ մշակվում է հայ ռազմագերիների վերադարձի վերաբերյալ նոր բանաձև, ինչպես նաև նախապատրաստվում է Հայաստան-Ֆրանսիա խորհրդարանական բարեկամական խմբի այցը մեր երկիր։ Այնուհետև Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Մակրոնը նշել է, որ աշխատանքային այս հանդիպումը տեղի է ունենում մի լուրջ ճգնաժամի ընթացքում, որը սպառնում է Հայաստանի անվտանգությանը։ Մակրոնի խոսքով 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարությունից ի վեր ընդհանուր առմամբ հրադադարը պահպանվում է, բայց միևնույն է անելիքները շատ են։ Ես մտածում եմ բոլոր գերիների ազատ արձակման անհրաժեշտության մասին։ Խոսքը վերաբերում է ռազմագերիների, ինչպես նաև պահվող այլ անձանց ազատ արձակմանը։ Ուզում եմ նաև ընդգծել մեկ այլ շատ կարևոր հարց՝ ժառանգության պահպանությունը Լեռնային Ղարաբաղում եւ շրջակա տարածքներում։ Հասվածը վերաբերում է թե քրիստոնեական, թե մահմեդական ժառանգությանը, որը պետք է անպայման պահպանվի։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի պարտքն է ամեն ինչ անել, որ կողմերը հասնեն դեեսկալացիայի եւ հաստատեն երկխոսություն։ Մակրոնը շեշտել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիան պետք է տեղի ունենա բացառապես երկխոսության միջոցով եւ բացառելով ուժի կիրառումը։ Ադրբեջանական ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Կոչ եմ անում կողմերին վերադառնալ մայիսի 11-ի դրությամբ եղած դիրքեր։ Նիկոլ Փաշինյանն էլ ընդգծել է, որ այս ընթացքում Հայաստանը մշտապես ստացել է ֆրանսիացի ժողովրդի եւ անձնապես նախագահի աջակցությունը։ Շատ կարեւոր հանգամանք եմ ուզում ընդգծել, որ նախագահ Մակրոնը մեր տարածաշրջանում ճգնաժամի մեկնարկի առաջին օրից խոսել է ճշմարտության լեզվով եւ այդ ձայնը լսելի է եղել ամբողջ աշխարհում եւ սա շատ կարեւոր է մեզ համար։ Փաշինյանն ընդգծել է նաև Հայաստանում Ֆրանսիայի տնտեսական ներգրավվածության անհրաժեշտությունը։ Գոհար Սարգսյան, Հորիզոնտ։